Դե որդներ ջան, բարևներ։ Այն որ աշխատանքից եկել եմ, ափալ-թափալ, մեր բարբառով ասած, տենց փոխվեցի ու պայուսակս վերցրեցի, զենք, զինամթերք, գնում ենք Մայրամախոտի գնարբուք հավաքելու, մի խոսքով պատվերների համար։ Աշոտը իջել է արդեն, ինձ ասում է գետի մոտ նստած եմ, բայց այն հենց այնս տեղը նստած չէր լինի։ Այնտեղ ուրեմն երևի գնացել է, հավաքել է, իջել է, ինչ ինձ է սպասում։ Պետք է մի քիչ հեռու գնանք, որ լավ մայրամախոտեր հավաքենք։ Եղանակը բացեց դե, բայց արև, ամպ, մի քիչ սառնություն, բայց դե գիտեք, որ այդ չի խանգարում, ինձ մոտ եղանակ չի փոխում։ Անձրևանոց եմ վերցրել, դաշտ ա, մեկ թրջվում ենք, մեկ շոքում ենք, մեկ քրտնում ենք, այդպես էլ աշխատում ենք։ Միայն ոչ ես, բոլորդ էլ այդպես եք։ Գործերը միշտ սպասում են մեզ, եթե չաշխատենք, չի լինի, ով է բերելու մեզ կերակրի, պահի, աշխատանք է։ Եվ մանավանդ, որ բնության հետ կապված է, դաշտի հետ կապված է, ես մեծ հաճույքով եմ գնում ու ասեմ, երեկ դե տունն էի, սիրտս ճաքում էր, այնքան վատ էի, որ էլ ասելու չի։ Մտածում էի, լավ, ինչի սենց եղավ, էլի դուրս կգայինք, հազար ու մի գործ, մորձ բնության հետ, հողամասի հետ կապված։ Նայում եմ Աշոտին, ուր ա։ Կարող ա սարի վրա ա։ Չի երևում։ Բայց դե ուր ա։ Ասում ա գետի ափը նստած եմ։ Կամ մայրամախոտ ա քաղել իջել, կամ է հաստատ ձկներին ա նայում։ Երկու տարբերակ կա այստեղ։ Բայց դե չկա։ Ինտեղ են, չկա ինտեղ են։ Գուցե զանգեմ, հեռախոսը զբաղված է։ Որոնեմ հայացքով, եթե չգտնեմ, նոր կզանգեմ։ Աշոտ։ Չկա։ Ո՞ւր է Աշոտը։ Ծիծեռնակները էլի ներքևով են գնում։ Ո՞ւր է Աշոտը։ Ուռեն ու տերևները դուրս են եկել։ Ասում ա, գետի մոտ նստած է։ Ա, հեն Աշոտը, սիրելի հետևորդներ։ Ես ասեմ, չէ, էս տղեն հենց այնպես տեղը չի գնա։ Ահա, սարի վրա մայրամախոտ ա քաղում։ Ինձ էլ ասում ա, նստել եմ գետի մոտ։ Դու գետի մոտ հենց էս տեղը կնստես։ Էսա։ Հա։ Ինչ ես մնացել ջայերի վրա, այ տղա։ Էդ ինչ տեղ ա հելի, այս սենց տեղեր ա այդ խոտաբույսը աճում, հա։ Ասում ա, ես քո հետ էլ տեղ չեմ գալի, չհասկացա։ Ո՞նց ելնեմ։ Ասում ա, հել, լիքն ա։ Պատկերացնում եք ինչ ժայռեր ա։ Հելնեմ, սիրելի հետևորդներ։ Աշոտ, ո՞նց ես հելե։ Սենց պիտի հելնեմ։ Ոտնահետքեր չկա։ Աշոտ, ո՞նց ես հելե։ Սենց։ Գամ։ Ասում ա, արի։ Դե որ ասում ա, արի, ես ով եմ, որ չենթարկվեմ։ Էս սարը տամ դեմս ու հլնեմ։ Մի քիչ դժվար ա, բայց դե պետք է հլնեմ։ Այսենց նայեք, այսենց, այսենց, օ, հելավ Նազոն։ Դե ինչ անենք, ճարս ինչ։ Այ, այս արմատն էլ նայ, չիմացող մարդը կիմանա օձ ա։ Սենց հելանք։ Հա, բան չմնաց։ Քարեր են գլորվում, այստեղից սողք է եղել։ Հեռու ենք փնտրում, մոտիկ գտանք։ Բայց դե դժվար է։ Ապլա։ Եկա։ Էդ նոր ես քաղե։ Հա՞։ Էդքան շատ ա։ Բոխի էլ կլինի, սեպո բոխի։ Էս ինչ լավ մայրամախոտեր են։ Աշոտ։ Հələ ստե ընտիր են։ Հələ։ Հա։ Ու քաղենք գոգնոց, վայ, ուրցն էլ ա լինում, նայեք, սարի ուրցը։ Էս ինչ անուշ հոտ ունի սարի ուրցը։ Լեռներ, լեռներ, սարեր, սարեր։ Աշոտը այսքան հավաքել ա։ Ապրես։ Դե դիր։ Հետաքրքիր ա, ստե սաղ ժայռեր ա, Աշոտ։ Անա չեշտանում քալելը տում է կախում։ Թեմիցեյան հելա, տենց իկա, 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 մի տեղ տեսա մի հատ։ Է որ ասիր ընկերներիս հետ սուտ էիր ասում։ Եկել եմ տուն, փոխել եմ։ Ա։ Էսյանը Աշոտ։ ուժաստիկ այա։ Հե? Էսյանը ուժաստիկ այա ասում եմ։ Աշ։ Արի այս ծառի տակով քաղի սենց, նայ Աշոտ։ Այսենց հես այս կողմը լավ կա։ Ընդով եմ իջե։ Հեսա լիքն ա։ Հտով եմ իջե։ Ինչ է լավ եղևնիներ են։ Արի էսյանը հել այ կնիկ լիքն ա։ Արջը չլինի։ Գա ուտի մեզ։ Ծուղրուղու հետաքրքիր սիրուն տեսարան, չէ՞։ Դիմացի սարն ենք բարձրացել։ Որ հավեսս չի գալի քաղեմ, հիացած եմ ես։ Աշոտ, էն կողմ մի գնա։ Ինչ գեղեցկություն։ Աշոտ, Հե, էսյան արի, կայն քաղեմ սրանք։ որ իրար հետ ելնենք։ Հա, գալիս եմ։ Դե արի։ Լես։ Այսօր լրիվ գեղեցիկ վայր է, լրիվ անծանոթ բուսականություն ձեզ համար։ Նայեք, եղևնու տեսակ է, էլի ժայռի միջից աճել, կախվել է։ Ես էլ ելնեմ այս եղևնու տակին մայրամախոտերը հավաքեմ։ Հետաքրքիր քարանձավ գտա, նայեք։ Առաջի անգամ եմ տենում։ Արջի բուն չլինի։ Օ, վախենալու է։ Հա, գայլ, արջ, հետաքրքիր է։ Կարող եմ նոր հայտնագործություն անեմ։ Վախենալու է։ Հե? Էս ինչ քարանձավ ա։ Ինչ քարանձավ։ Ի։ Ուր այ կնիկ։ Անցք ա, կարող ա արջի գելի բուն ելնի։ Հլա արի նայ։ Կամաց։ Ուր ա։ Հեն ա։ Չէիր տեսել։ Ինի։ Հա, Չէ, չէի տեսել։ հետաքրքիր ա, չէ՞։ Նայ, Էդ համ նայ։ վախենալու չի։ Աշոտ։ Աշոտ վախենում է։ Մի գնայ տղա։ Հա։ Մեկ, երկու։ Վախենալու է։ Մեծ անցք ա։ Հələ տես ոտնահետքեր չկա։ Հա, Այ կնիկ մարդու սրտը պատարանում Հələ գնա որ մի նայ։ հատ էս։ Դադամ, սիրտս գցում է, հեսա կասեք, Էլի դու էդ տղուն տարար էդ դաշտերը։ Խորն ա։ Սովորական ծակ ա պոճուր։ Խորն ա։ Խորն ա։ Հա։ Արի մոտս, հեռու մի գնա, արի։ Արի սենց քաղենք։ Մամ, էտյանը չկա, էտյանից եմ գալի, էյանն ա լիքը։ Էյան ոնց է թանկ է։ Բնեց որ ինձ կանչիրը տենց, հələ կանի եկա։ Դժվար է, արի։ Հեշտ տեղերը թողած է թանկ հասնենք լեռները։ Հետ գնա։ Լրիվ եղանք քարայծ, քարայծերի պես։ Արի մի գնա, արի էսյան։ Քարայծերի նայում եմ գամ։ Բարձրացել ենք այս սարերը։ Հա, համբերի։ Իսուր հելանք մենք, Օշոտ։ Իսուր հելանք մենք։ Ոնց գնում ա, ես էլ հետևից, բայց տոպրակը թողեցինք հենը։ Դադամ, դադամ, նայեք է։ Ոյ։ Աստե պուճուր, նավազ։ Գյազի մոտով։ Հե? Զգուշ չընկնես։ Վախ, վախ, ծակեց։ Այն, դրանցից հետո էսի աչքից չի գալի։ Հրաշալի ծաղիկներ։ Ինչ ա էլ է, Աշոտ։ Սասի գնացիր։ Ո՞ւր գնա։ Դեպի ներքև։ Ընկնե՞նք։ Հա։ Չէ, նա ինչ լավերն է։ Այս ինչ, տուֆտա բան ա։ Տուֆտա չքաղի։ Իմ քաղածներից հետո այս ինչ ա։ Դե, սաղ էլ լավն է։ Հաստ հավեսին։ Ես մի օր գաղտնի եմ գալու հելնեմ, ստե որ չիմանաս։ Ինչ։ Թաքուն պտի գամ հելնեմ, ստե որ չիմանաս։ Վախենալու ա քարեր, այ տղա ջան, թաքունը ո՞րն ա։ Ինչն ա վախենալու։ Ոտը ծահի, ժայռ ա։ Մենակ պետք չի։ Դու հուլա են ասա, իմ դարդն ես, չէ, որ չմնաս մենակ։ Գեժ ես դու, այ տղա։ Էլի սկսար գեժ-գեժ զուրցալ։ Հա ինչ։ Սաղը գիտեն էլի ով կուզի էշը ցատկի։ Հա, հա։ Գոնե գարունը պրծնի նոր, չէ՞։ Ինչ։ Ասեմ գոնե գարունը պրծնի նոր, չէ՞։ Ներեն ինչ լավն էին։ Նենց ասիր լավն ա, հել, հարայ։ Ասում 10 րոպեում լցել եմ սունկ ես։ Լավ ես արե։ Պրիտոմ այն երկու կարմիր սունկ են մեծ։ Հա, լավ ես արե, ապրես։ 10 ես ստանում։ Դա, հեսա կեթան գնալ բուքե քաղենք ու պրյամո տուն։ Այո։ Ու պրյամո տուն։ Քան քաղում, քաղում ենք, գիտեք, որ սպառումը լինում ա, որ չառնեին, հաստատ չէին քաղի, պահեինք տունը։ Այն կողմերի վրա այսենց լավ կա։ Սենց կգնամ։ Ոյ, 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 ոյ։ Մացառուտները։ Ոյ, հələ ինչ լավն են, է։ Այն որ թաք ա, բայց քրթլիկ, հաստ, նոր եղած։ Այս մասը լավ կա։ Աշոտ, այստեղ լավ կա, հա։ Թաք ա, բայց հաստ են։ Հեն վերևից նկարելով եկել ես, չէ՞ ինձի։ Այո։ Հե՞։ Որտեղից։ Այն դիքը որ իջնում է։ Վերևից ասում էի ուր է Աշոտը, ուր է Աշոտը ու ճարեցի։ Ու գտա քեզ։ Այսպես ժա Այ նկարելով ընկանք ասել, աշիս չենք հավաքի։ Մարիամը խոտ են քաղում, բայց հիմա ուր են գնում, մեր բաղջի ճանապարհն է։ Քոմիո հոմպեց էլի, մի պա լավ էր։ Էս մեր սարը փակում ա քամիը։ Եղանակը քամոտ է, եղանակը ցրտեց, քամոտ է։ Ես էլ էս շորս հանեմ, այսօր խրատվել եմ, հին շոր եմ հագել, որ շորերս չփչանա։ Ինչի՞ սենց ցրտեց, դե բացի էլի, էդ ամպերը որ ստեղից գնան, կտաքանա։ Աշոտ ուր։ Աշոտի հետ եմ էլ, էլ ում հետ պիտի լինեմ։ Հողամասի տարածքներն ենք հասել։ Աշոտ, արի։ Էս ինչի չի ուզում քաշվի, որ չքաշվեց, ուրեմն քաշվում ես։ Չէ, լավ ա։ Եվ մայրամախոտը դատարկեմ, լցնեմ այս տոպրակի մեջ, որովհետև ուրիշ բան եմ քաղելու, չխառնվի։ Օй, զարյադշնիկս։ Էս էլ սենց ու գնացինք։ Տեսեք, արևը դուրս եկավ, ավեսին, ջերմ, տաք, եւ ես էլ գնում եմ գնարբուկ, գնարբուկ հավաքելու։ Գնարբուկ պետք է քաղեմ։ Լիքն ա, լիքը, հեսա կտեսնեք ինչ հրաշք է։ Ինչ հրաշք։ Այնքան շատ կան, ամբողջը դեղինի նետվել։ Մի հատ հիասքանչ, հոյակապ այգի է։ Մտնենք ու քաղենք։ Այնքան շատ կա։ Եվ քաղող է պետք։ Ահա, նայեք։ Ամբողջը, ամբողջը այսպես գնարբուկ է։ Գնարբուկների աշխարհ։ Մենք Վայքում սրանց մեղվի լալա ենք ասում ու մեկնաբանություններում կարդացի, որ տարբեր տեղեր տարբեր անվանումներ ունեն։ Լավ թեյ ա լինում, այնպես որ Բա հոտը, յուրահատուկ հոտ ունի։ Այս անգամ կարելի է միայն ծաղիկները գլխատել։ Ցողուն տերևներն էլ կպոկեմ։ Ոյ, էլ որը քաղես, էլ որը լիքը, լիքը։ Մեղվի լալա, անուշաբույր, անուշահոտ։ Ոնց է մեղուները ցուրտ են, չեն եկել։ Այսպես շարունակ։ Նայեք, է։ Ահա եւ այնքան շատ է, որ մարդ պետք է այսպես երկու ձեռքով էլ քաղի։ Արագ։ Գնացինք այն կողմը։ Էս լավ տեղ է։ Պոկվենք, բայց կայնի։ Հələ յոնը ինչքան, էս ինչքան ա, ծաղիկների աշխարհ ենք եկել, սիրելի հետևորդներ, մի հատ հիասքանչ այգի ա, ու ամբողջը ծառների տակ այսպես ծաղիկներ ա։ Իհարկե թույլատվություն ենք վերցրել, որ մտել ենք այս այգին։ Էն կողմը ավելի լավ, արի գնանք, ոչ։ Ներքևը այս մասը նայի։ Մեծ են ավելի, չէ՞։ Խոշոր են։ Ինչ խոշոր են։ Եվ ես է ամբողջ։ Է դրանք էլ եմ չորացնում։ Իրա զոխերն էլ պիտի, տերևները, տերև էլ եմ պոկում։ Տերև էլ կարելի է։ Ճտճտ, ինչ հով էս, ինչ ճտճտում է։ Անջտեմ։ Կայն ես մոսն էլ քողեմ։ Ահա, էլ ինչ լովն են։ Հրաշք, ինենց հոտ ա տարածվել, սրանց հոտը արբեցնող հոտ, անուշաբույր, հավեսին։ Սենց դի անդադ քաղես։ Եվ վերջում էլ նայ, չես կշտանում։ Հա՞։ Այ, հոգնեցինք, մարդ էլ ծաղիկ հավաքելուց հոգնի։ Իհարկե շատ դժվար է, շատ-շատ դժվար։ Ու ասեմ, շատ հաճելի միևնույն ժամանակ, բույրից էլ արբեցինք դե։ Հոտը մտել ա քիթս։ Լես մասին շլովն են, մեծ, խոշոր, հովեսին, հլստե, մեղվի լալաները։ Միշտ գնաց։ Ով։ Ընկել է։ Նոր մեկ ընկա հեռասը ծռավ երկու։ Հա, հա։ Ոչ ջարդվա։ Էդ երբ ընկար։ Դարձը գոնե անես հեռախոսի դարձն։ Էդ երբ ընկար ես չտեսա։ Ասիր կայնի հելնեմ, հա։ Նայ։ Աշ, քաղում եմ։ Այստեղ լովերն են։ Կարաս պահես։ Էս տերևներից է քաղի։ Աշը։ Տերև է քաղի։ Այսքան եւ երգեմ ծաղիկներ, ծաղիկներ, անվերջանալի ծաղիկներ։ Հեսա սարերից էլ կբերեմ սրանից։ Տարբեր, որտեղ տաք ա, առաջինը դուրս ա գալի, հետո գյուղերում ա լինում, ավելուկի դաշտերում ա լինում։ Ոչ մեկ պետք է չվրիպի։ Ոչ քաղաք չեն, դիքն է։ Հո։ Այ կնիկ հերիք ա, ծխիր։ Չէ, սել հերիք ա, այդքան վաղը նորից գամ։ Նա ինչ լավերն են։ Հələ։ Լովն են, չէ՞։ Ինչ սիրուն տեղ ա, չէ՞։ Սրանք հոտ-հոտ են, են լով տեղերը քրթել։ Մեծ են, նայ, քրթել են։ Դե, այդպես է ես։ Կորին է ելնում։ Ընկնում։ Ախ, ասի մի բան շղկած, նայեմ, տեսեմ, հեռախոսն ես դզը։ Հա՞։ Ասեմ հեռախոսն է։ Չի տեսել, հել եմ դզում, հեռախոսը վրը չասի։ Տեսամ, որ բան էլ ար։ Տենց։ Էս էլ ճռճռուկն է, նայեք։ Ճռիկը։ Տեսեք ոնց է ճռճռում։ Էս էլ այսենց ուտում են։ Ծաղիկները քաղեցինք, եղանակն էլ ամպեց, բայց աչքս էն կողմն է։ Ասում եմ գնանք Մառաժոյի մի քիչ։ Աշոտ ասում է, չէ, ուղիղ տուն։ Նեսա գելի ոտի տեղեր։ Ուրա։ Դա։ Այն գելա շունա, այն հեչ։ Այն հեչ։ Այ։ Քաղեցինք, բայց ուզեմ էսի արձակեմ, աշ։ Լցվել ա, չկպնի ոտերից տենց բանը լինի։ Արձակի։ Տուկի թելով։ Դե, հետևորդներ ջան, նայեք ինչ դեղին ծաղիկներ, ոյ, ափսոս է։ Ինչ սիրունություն, ինչ սիրունություն։ Այ մենակ աղբերական տուն ունես կդնես դրա հոտը չկա։ Վայ։ Քթերից։ Հոտը չես սիրում դու։ Գլուխս Բեր այդ ցավում։ տոպրակը դիր սրա մեջ, էլի։ Ինչ տոպրակ։ Ճռճռանը, քչի սրա մեջ։ Խոտաբույսերով լի գնում ենք տուն, ցավոք սրտի։ Ասեմ, որ մի տոպրակ էլ սարի վրա ենք թողել։ Փակիր, չէ՞, իմ ողջն։ Ահա։ Այս մասերը մառաժոկ է, այս այգիների մեջ քաղելով գնանք։ Սիրելի հետևորդներ, արևը մայր է մտնում և ես էլ վերադառնում եմ տուն։ Փառք Աստծու ամեն ինչի համար, այդքան որ քաղեցինք ու մենակ եմ։ Հիմա կասեք, բա Աշոտը ուր է։ Քիչ առաջ այս պայուսակի մեջ դեղին ծաղիկներն էին, իսկ հիմա սիբեխ եմ քաղել։ Էդ ինչ ընտիր սիբեխ կա, սիրելի հետևորդներ։ Ահա բարձրանում եմ ճանապարհը ու ասեմ, որ մենակ եմ։ Կասեք, բա Աշոտը ուր է։ Աշոտը չլքեց ինձ, ես ասեցի, Աշոտ ջան, դու գնա տուն, ես մի քիչ սիբեխ հավաքեմ, գամ։ Մի քիչ չեմ ու չում արեց, բայց տարածքում կողքս էլի կանայք կան, սիբեխ էին հավաքում։ Այտենց հիմա ես էլ ահա վերցրած գնամ տուն։ Գնամ տուն, տեսնեմ ինչ ենք սարքում ուտենք, ինչ ենք անում։ Ու գիտեք ինչ, որ ինչի եմ տենց ուրախ, վստահ, որովհետև վաղվանից տանն եմ, գործի չեմ գնում, ուրախություն, ազատություն և շատ ժամանակ, սիրելի հետևորդներ, շատ-շատ ժամանակ։ Այսպես։ Բարձրանանք։ Գնանք, տեսնենք տանը մեզ ինչ աշխատանքներ է սպասվում։ Մի հատ էլ նորից հեռվից այս գեղեցիկ տեսարանը և շնորհակալություն ու փառք տանք Աստծուն այս հրաշք օրվա համար։ Դե գնամ տուն, տանը կտեսնեք շարունակությունը։ Սիրելի հետևորդներ, ահա եկել ենք տուն, եկել ենք տուն ու այս հրաշք ծաղիկները, խոտաբույսերը հավաքել ենք թեյի համար, գնարբուկը։ Տեսեք, ինչ լովն են։ Սրանք հեսա պետք է հատ առ հատ նորից նայենք, մաքրենք ու փռեմ, որ ինքը չորանա։ Ահա։ Հրաշք է, հրաշք, հրաշք։ Նենց անուշ հոտ է անգեղ խոհանոցով մեկ, այնքան հավես էր, շատ հավես էր այս ծաղիկների հավաքելը։ Միևնույն ժամանակ էլ դե դժվար է, պատկերացրեք, հատ-հատ այդպես պոկում ես, պոկում ես ու խնամքով պետք է չորացնե։ Այնպես որ շտապեք պատվիրել, թեյի սիրահարները թող շտապեն պատվիրել, այ էս տեսեք, անարատ, մաքուր, ոչ մի պարարտանյութ, ոչ մի քիմիա, բնական աճեցրած, բնական ճանապարհով ջրված 2-3 օրից կչորանա եւ ես իմ փաթեթավորումը կսկսեմ։ Այնպես որ պատվիրեք, ունենալու եմ տարբեր տեսականի, տարբեր խոտաբույսեր, տարբեր ծաղիկներ մեր Վայոց ձորի անուշահոտ, անուշահամ, արևահամ ծաղիկներ, խոտաբույսեր, որոնք շատ օգտակար են ու հարուստ են վիտամիններով։ Էս սենց, անցնենք մայրամախոտին։ Տեսաք ինչ բարձր, դժվար, անցանելի սարից հավաքեցինք, ժայռոտ, քարքարոտ, բայց դե ընտիր է մայրամախոտը։ Սա էլ շտապեք պատվիրել, չնայած շատ-շատ են պատվիրում, առողջարար, օգտակար։ Շատ ենք հավաքել, այսպես, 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 այսպես։ Ահա։ Սիրելի հետևորդներ, այն որ պատկերացրեք, կտորները դրել եմ, որ տամ գոգնոց կարեն ինձ ու գնամ գամ կտամ։ Դե ճանապարհին դե ծնեբեկ էլ կար, հավաքել եմ։ Հեսա դնելու եմ ֆոլգայի վրա։ Էս ինչ ընտիր սիբեղ կա։ Նայեք, էլի ծնեբեկ, հեսա։ Յա, դեղին ծաղիկներ էլ են երևում։ Ինչ է մնացել։ Բա այս որակով սիբեխը։ Վայ, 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 վայ։ Ահա, հələ նայեք։ Շող շողում է։ Շող շողում։ Շող շողում է։ Մաքուր տեղից, սարի սիբեխներ։ Նայեք, ես սիրում եմ այս զոխերը, որ լինում են։ Ծնեբեկ, այսօր քիչ եմ հավաքել, բայց ափսոս ա թողնեմ, կփայտանա, հեսա փայլատի թեղի մեջ դնեմ կրակին։ Եվ հիմա պատրաստում ենք համեղ ուտելիքներից մեկը։ Ծնեբեկ, այս երկարները կիսեմ, որ տեղավորվի։ Հիմա հողամասում էլ ունեմ, մեծացած կլինեն։ Իհարկե, եթե ցուրտը տարած չէ։ Չէ, չի տարե, որ սրանց չի տարե, նայ, նրանց չի տանի։ Այս փոքր անենք, սիրուն, որ փակեմ։ Ահա, մի փոքր կարագը հետո, որ չվառվի։ Այսպես։ Ու ցանցի վրա։ Տեսնենք ինչ է կատարվում։ Օ, տեսեք, այսպես պետք է իրա գոլորշիով մի քիչ եփվի, նոր կարագը դնենք։ Եվ ահա, պատրաստ է, օ, մի հատ նայեք է, հավեսին եղել է, բա էսի ոչ չուտես։ Էլի հետևորդներ և վերջում էլ իմ բրենդային ապրանքները, կարելի է այդպես ասել, մայրամախոտ է։ Սա վաճառքի համար չի, նվեր եմ տանում, նվերի համար է։ Ինձ թվում է ավելի գեղեցիկ է, բայց թափանցիկ չի։ Գնալու եմ, որ գնամ Երևան, պետք է գնամ տարբեր տեսակի տուփեր, տենց տոպրակներ վերցնեմ, այն որ պետք է դու տեսնես, զննես, նայես չափը, որակը, ձևը, ընտրեմ, կընտրեմ ու ահագին կգնեմ ավելուկի համար ևս, մի խոսքով ծաղկային թեյերի համար ևս պետք է գնեմ։ Ու ամենահետաքրքիրը գիտեք որն է, որ չորացման պետք է նաև տեսնեմ այդ խոտաբույսերի չորանալու համար ինչ որ սարքավորում գնեմ, որ գնալով շատ լինի պատվերները, խոտաբույսերը ակուրատնիկ գեղեցիկ չորացնեմ։ Կան, չէ՞, ինձ թվում է այդպիսի ինչ որ մի սարքավորում կլինի հաստատ իրա ցանցերով։ Մի խոսքով տեսնենք, հաջողություն լինի եւ ամեն ինչ միանգամից չի լինում։ Քիչ-քիչ, կամաց-կամաց ու սա սկիզբն է, ես գոհ եմ, շնորհակալություն այն անձանց, ովքեր աջակցում են ինձ, իրենց լուման են ներդնում իմ այս գործը առաջ տանելու համար, այն որ գնում եք, ես այն որ մեկ տուփ, երկու տուփ գնում եք, ես շատ-շատ եմ ուրախանում եւ առողջություն եմ ցանկանում բոլորիդ։ Դե ինձ սիրելի հետևորդներ, պատրաստվեմ վաղվա օրվան, պետք է տեղ գնամ, բարի գիշեր, ձեզ հետ նազելի նազներ, վայքում եմ, դուք լայքում եք, այո, լայքեք ու բաժանորդագրվեք։